Ամերիկյան պետական կառույցները Հայաստանը դասել են այն երկրների շարքին, որոնց միջոցով Ռուսաստանը կարող է շրջանցել Արևմուտքի կողմից կիրառվող պատժամիջոցները։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, հետաքրքիր է, ովքեր են կազմել այս ցուցակը։ Ցուցակը կազմել են Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարության կառուցվածքում գործող ֆինանսական հանցագործությունների դեմ պայքարի գործակալությունն ու Արևտրի նախարարության արդյունաբերության և անվտանգության բյուրոն։ Ցուցակը բաղկացած է 18 երկրներից, Հայաստանից բացի, այնտեղ այդպիսի երկրներ են, ինչպեսիք Վրաստանը, Թուրքիան, Չինաստանը, Հնդկաստանը, Բրազիլիան, Իսրայելը և Կենտրոնական Ասիայի երկրներ, այդ թվում նաև այլ նաև Կենտրոնական Ամերիկայի, Մեքսիկայի և այլ։ Ոչ մի կոնկրետ մեղադրանք այդ երկրների հասցեին այդ ցուցակում, այդ զեկույցում չկա և ընդհանրապես բավական զգուշավոր ձևակերպումներ են։ Խոսքը գնում է այն երկրների մասին, որոնք կարող են առնչություն ունենալ Ռուսաստանի կողմից պատժամիջոցների այդ շրջանցման համար։ Խոսվում է այն մասին, որ որոշակի ապրանքներ, որոնք արգելված են Ռուսաստան մատակարարելու համար, կարող են հայտնվել ահա այդ երկրներում որպես հումք այլ տեսակի արտադրանք տալու համար, իսկ այնուհետ կարող են տեղափոխվել Ռուսաստան։ Հիշատակվում է, որ մասնավորապես խոսքը գնում է պաշտպանության և աերոտիեզերական ոլորտի ապրանքների և պահեստամասերի մասին է, առաջին հերթին ինքնաթիռների պահեստամասերի, գիդրոակուստիկ համակարգերի, GPS համակարգերի և նաև նավթարդյունահանության համար նախատեսված սարքավորումների մասին։ Արդյոք կարող է այդ ցուցակը հիմք դառնալ Հայաստանի վրա Միացյալ Նահանգների կողմից ինչ-որ տեսակի պատժամիջոց կիրառելու համար։ Պետ դեպի մամլո խոսնակ Նեդ Պրայսը վերջերս կրկին հայտարարել էր, որ Միացյալ Նահանգների հատուկ ծառայությունները գիտեն, թե որ երկրներն են օգնում Ռուսաստանին շրջանցել պատժամիջոցները և որ ուշ թե շուտ այդ երկրների նկատմամբ կոշտ քայլներ կձեռնարկեն Միացյալ Նահանգները, բայց չի հիշատակել, թե որ երկրները նկատի ունի և ամեն դեպքում այդ հրապարակած ցուցակը որևէ կերպ չի կարող հիմք հանդիսանալ Հայաստանի դեմ պատժամիջոցներ կիրառելու համար, քանի որ, ինչպես ասացի, այնտեղ չկա ոչ մի այսպես այդ երկրների հասցեին ուղված մեղադրանքներ, իսկ պատժամիջոցներ կարող են կիրառվել միայն այն երկրների դեմ, որոնք նպատակաուղված քաղաքականություն են իրականացնում Ռուսաստանի համար պատժամիջոցները շրջանցելու համար։ Հայաստանի նկատմամբ երբեք նման մեղադրանք չի հնչել ամերիկյան պետական կառույցների կողմից։ Վերջերս Հայաստանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը RBK ռուսաստանյան պարբերականին տված հարցազրույցում հերքել է բոլոր տեսակի լուրեր այն մասին, որ Հայաստանը օգնում է Ռուսաստանին շրջանցել ամերիկյան արևմտյան պատժամիջոցները և ընդգծել է, որ Հայաստանի իշխանությունները չափազանց զգուշավոր են այս հարցում, որպեսզի առիթ չտան արևմտյան երկրներին Հայաստանի դեմ ինչ-որ պատժամիջոցներ կիրառելու համար։ Նա նաև ընդգծել է, որ տպավորություն ունի, որ արևմտյան գործընկերները մտադիր չեն Հայաստանի դեմ ինչ-որ բողոքելու, դժգոհելու և նման առիթներ չեն տեսնում։ Բայց երբևէ արևմտյան ինչ-որ կառույցներ երկրների կողմից հնչել են կոչեր Հայաստանի նկատմամբ ևս պատժամիջոցներ կիրառել։ Ոչ մի լուրջ կազմակերպություն նման կոչերով հանդես երբեք չի եկել, դե ադրբեջանական մամուլում վկայակոչում են ինչ-որ արևմտյան կառույցներ, վկայակոչում են Ուկրաինայի զինված ուժերի հետախուզության ինչ-որ զեկույցներ, ըստ որոշ Հայաստանը իբր ապահովում է Ռուսաստանին այդ սողանքը պատժամիջոցներից խուսափելու համար։ Եվ միակ արևմտյան կառույցը, որը այդպիսի կոչով հանդես է եկել, դա հանցավորության և կոռուպցիայի դեմ պայքարի եվրոպական կենտրոնն է, որի նախագահ Դրյու Սալիվանը ժամանակին կոչ է արել եվրոպական և տրանսատլանտյան կառույցներին հստակ վերջնագիր ներկայացնել Հայաստանին և Եվրասիական տնտեսական միության մյուս երկրներին, պահանջելով կամ լքել Եվրասիական տնտեսական միությունը, կամ գիտակցել, որ իրենց դեմ ևս կկիրառվեն պատժամիջոցներ, քանի որ իբր Հայաստանը և այդ մյուս երկրները օգնում են Ռուսաստանին շրջանցել պատժամիջոցները։ Պարզ է, որ նման վերջնագրերի լեզվով խոսելուց երբեք
հերու չենք հասնի եւ չի կարելի մեղադրել երկրին մի բանի մեջ, ինչը հանցավոր չէ ոչ մեկի կողմից, չի համարվում հանցավոր. Եթե ինչ-որ երկիր փորձել է օգտագործել Հայաստանում գործող ինչ-որ մի կազմակերպություն կամ ընկերություն ինչ-որ նպատակների համար, դա չի նշանակում, որ պետությունը դրա հետ առնչություն ունի, եւ բարեբախտաբար ի տարբերություն տարբեր հասարակական կազմակերպությունների ղեկավարների, որևէ պետության դիվանագետ Հայաստանի նման մեղադրանք երբեք չի ներկայացրել. Բայց հատկանշական է, որ Հայաստանի հասցեին մեղադրանքներ են հնչում տարբեր կողմերից, հա, ոչ պաշտոնական ձևով. Օրինակ ռուսաստանյան մամուլում էլ գրում են, թե իբր հայկական բանկերը միացել են հակառուսական պատժամիջոցներին. Այսինքն մի կողմից Հայաստանը իբր մասնակցում է հակառուսական պատժամիջոցներին, մյուս կողմից իբր օգնում է այդ պատժամիջոցներից խուսափել. Իսկ իրականությունը այն է, որ Հայաստանը անում է այն ամենը, ինչ արգելված չէ, եւ ձգտում է հեռու մնալ այն ամենից, ինչը կարող է խնդիր ստեղծել երկրի համար։ Շնորհակալություն, Արցախ։